Jestavial sportsmeny, tunu terrain, ça ce n'est lui un chronique. Kajacíku. Ուրեմն ողջույն սիրելի ժողովուրդ, Instagram-յան մեր հայրություն, ես որոշեցի եթերը, այսինքն իմ հայտարարությունը շատ կարճ անել Instagram-ով, որովհետև մեր սպորտմենների մեծ մասը, բարեցների, բավականին ակտիվ է Instagram-ում եւ այս ինֆորմացիան ավելի արագ կհասնի, քան Facebook-ով, բնականաբար այն ինչ-որ մասերով գնում, այլ գնա նաեւ Telegram-ով։ Ինչպես գիտեք, ես ահազանգել եմ դեպքի մասին, որ մեր մարզիկները բանակում գտնվող բարեսները, իրանք պետք է մասնակցեն այդ համաբանակային օլիմպիադայի ինչ կարող ուսեք ցավը, որտեղ ներկա է ինքը միջազգային մրցույթը, արդեն սկսվել է, եւ վաղը մարզահամերգային համալիրում մեր բարեսները առաջին անգամ կգտնեն, այսպես ասած, կբարձրանան ռինգ։ Եվ ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ հայաստանյան իշխանությունները այդպես էլ գնացին մինչև վերջ եւ կատեգորիայով ուժեղ բարեցներին դուրս մղեցին այս, այսպես ասած, մրցումներից, չնայած մինչ այդ մարտիկ նոր զարթնավ տավարը, չնայած մինչ այդ մարտիկ բանը պարապել էին, որպեսի մնդեղ մարդկա բան քաշարկցե, մարդկա քաշավելացրե եւ այլն, բայց ընդամենը մի ժամ առաջ եկել են, այսինքն հիմա երեք չէ մյուսը, մի ժամ առաջ եկել ասել են, գիտեք ինչ, հարգելի ուժեղագույն բարեսներ, դուք չեք մասնակցելու եւ ձեր փոխարեն մասնակցելու են նույն քաշային, բայց ավելի ցածր, այսպես ասած, առաջադիմություն եւ վարկանիշ ունեցողներ, այսինքն Հայաստանի Հանրապետությանը կախամարտացված տանում են պարտության։ Լրագրողները այսօր հարցու պատասխան արեցին բանը պաշտպանության նախարարության սպորտ ռոտի հրամանատարի ներկայացուցիչը դրա հետ մեկտեղ, բայց այդպես էլ սպառիչ պատասխան չստացան։ Ուրեմն այս երևույթին, այս պետական դավաճանությանը մասնակցում են մարզիկներ, ներողություն, մարզիչներ, Արմեն Բաբալարյան Բոզի տղեն եւ Ավետիկ Վարդանյան Ղախպի տղեն, որոնք որ համոզելով, հորդորելով մարզիկներին, տանում են Հայաստանի Հանրապետությանը պարտության։ Հիմա ես ուզում եմ անվանական դիմել այն սպորտսմեններին, որոնք որ վաղը մասնակցելու են մարզահամերգային համալիրու կայանալիք մրցաշարին եւ բերելու են Հայաստանի Հանրապետությանը պարտություն։ Ուրեմն Տիգրան Մինասյան 55 կիլոգրամ քաշայիններ, Սուվեն Աղաջանյան 60 կիլոգրամ, Հրաչյա Պողոսյան 63, Գասպար Տերտերյան 67 քաշային, Շանթ Խաչատրյան 72, Աշոտ Խաչատրյան 77, Սամվել Գրիգորյան 82, Կարեն Խաչատրյան 87 եւ Դավիթ Օվասապյան 130 կիլոգրամանոցներ, 130 կիլոգրամանոցից մալնա Ազատ ոչայինների մեջից Արման Հարությունյան 57, Սարգիս Բեգոյան 61 քաշային, Անդրանիկ Ավետիսյան 65, Արտավազդ Հարությունյան 70 կիլոգրամ, Հրաշ Ալիխանյան 74, Արման Ավակյան 79, Մուշեղ Մկրտչյան 92 եւ Հենդրիկ Հայկյան 120 կիլոգրամ քաշայիններ, դիմում եմ անձամբ ձեզ։ Դուք չլսեցիք իմ հորդորը եւ գնացիք ձեր մարզիչների Արմեն Բաբալարյան Բոզի տղու եւ Ավետի Գվարդանյան Պորրիկի տղու ասածներով եւ գնալու եք մասնակցեք մարզահամերգային համալիրին իրականացվող մրցաշարի։ Օքեյ, գնում եք, գնացեք, բայց եթե ձեզանից որևիցե մեկի պատճառով, հիմա այդ ինձ լսեք ուշադիր, ձեզանից որևիցե մեկի պատճառով արձանագրվել է Թուրքիայի հաղթանակը եւ Երևանում հնչել է Թուրքիայի հիմնը եւ բարձացել է Թուրքիայի դրոշը մարզահամերգային համալիրում, ես տվյալ սպորտմենի տուն ու տեղը
սա ցնելու եմ քրոնիկ։ Տվյալ սպորտսմենի լուսանկարը ես դնելու եմ, ազգը պիտի տեսնի այն սպորտսմենին, ով ուշադիր, բարիս ամենաբուն իմաստով թքած ունեցավ Հայաստանի Հանրապետության հեղինակության վրա, վարկանիշի վրա, թքած ունեցավ Արցախյան պատերազմում զոհված 5000 զինվորների շիրմաքարի վրա, 10000 զինվորի հաշվանդամության վրա, թքած ունեցավ սեփական մոր, սեփական հոր, կնգա, հարսի, աղբոր, սաղ ընտանիքի վրա, ու գնաց այս նիկոլական բոզի տղեկի գծած ճանապարով և Թուրքիայի դրոշը բարձրացրեց մարզահամերգային համալիրում, ես այդ սպորտսմենի տուն ու տեղը ծծցնելու եմ սիստեմատիկաբար, փողոց չի կարանալու դուրս գա, դուք ինձ լսեցիք, չի կարանալու փողոց դուրս գա, ամբողջ ազգը Հայաստանի ձեզ ճանաչելու է բոզի տղա, ու դրա աչոտը ես տալու եմ, բայց դուք չեք կարանալու աչոտը տակ, թե ինչի իմանալով, գիտակցելով, որ ձեր առաջ կանգնածավ ձեզանից ավելի փորձված, ավելի մասնակիտացված, ավելի ուժեղ մարզիկ, ձեր դեմը կանգնած հայ մարզիկին հանում սիկտիրանը, որովհետև գիտեն այդ հայը, որ գնա Թուրքին ծծցնելու էր, ձեզ են բրդել, որ Թուրքը ձեզ ծծցնի, ուրեմն դուք սիրում եք Թուրքիի, ու այդ ձեզ կրած Թուրք սպորտսմենը մտնելու է ձեր տուն, ձեր կնգան, մամային, պապային, աղբորը, քվորը ծծցնի դուրս գա, սիստեմատիկաբար ձեզանից մեկն ու մեկը թող չփորձի հանկարծացի, որ Վարդան Ղուկասյանը իտեղը մեզի կպելա, Վարդան Ղուկասյանը 72 ժամա հորդորում է, ասում է մի գնացեք, եթե ձեզանից առաջ ոչ մեկ կանգնած չի ձեր քաշային, դուք եք այս կատեգորիայում ամենաուժեղը, ես հասկանում եմ, լավ ավատը դու պիտի գաս, օքեյ, ես եթե բան չասեցի, բայց եթե ձեզանից առաջ նույն քաշայինով կանգնածը ավելի բացեր վարկանիշով և ցուցանիշներով սպորտսմեն, դրան հանում կցմեն մի կողմ կանխամտածված, քո նման բոզի տղուն ասում են արի ու գնա ու պարտվի, որ Թուրքի դրոշը բարձրանա մարզահամերգային համալիրում, ես ձեր տուն ու տեղը ծծնելու եմ, իսկ 2026 թվականին, ուշադիր լսեք, կամ 2025, երբ կլինի պարլամենտական ընտրությունները, իշխանությունը վերցնելուց անմիջապես հետո դուք որպես սպորտսմեն վերանալու եք, փդելու եք Նուբարաշային քերակատարողական հիմնարկում պետական դավաճանության հոդվածով, ես դա ձեզ խոստանում եմ, մի քաքեք ձեր ճակատագրի մեջ պիտոն, որ ձեզանից մեծ մասը մինչև այդ դեր շարունակելու է ծառայել զինված ուժերում, կզրկեմ, եթե անգամ փախնեք զրկելու եմ ՀՀ քաղաքացունից, ձեր ընտանիքը վտարելու եմ երկրից, ձեր գույքը պետականացնելու եմ որպես պետական դավաճանի տուն, տեսեք հիմիկվանից ասում եմ, որ հետո հանկարծ ձեզանից որևից է մեկը չասի, ախպեր, ես մեղավոր չէի, մարզի չստիպես, ծծցնեմ մարզի չի նաֆարին, ձեր կուցագիրը գերի, ասա ես չեմ գալի, ախպեր, ես չեմ գալի, իմ ընտանիքը իմ համար թանգա, վեկլեք ինձ ուղարկեք մնա զորքեր, կյաժը լիմոնք են քաշել ձեռի մեջ պայտավ, որ Թուրքին բաժին չեն գնի, ձեր նման չեմ ուզում ասեմ ով, երևույթները Թուրքին բերում են համալիրի մեջ, դեղա հերիք չի, մի հատ էլ ասում են քո դրոշը պիտի բարձանա, քո հիմնը պիտի հնչի, մեկ էլ ամեն ինչ անելու ենք, որ դա տեղի հետ ունենա, դուք հասկանում եք այն պատասխանատվությունը, ինչի մեջ որ դուք մտել եք, ընկեր սպորտսմեններ, թե չեք հասկանում, վաղը առավոտյան, վաղ առավոտյան այս սպորտսմենները իրականացնելու են պետական դավաճանության ծրագիր, Ռոբա Սերժան Նիկոլական բոզի տղեկի թեթև ձեռքով, այսօր ալամ աշխարհում էք, սա աշխարհը խոսում է, աղաղակը սպորտսմեններն էլ հելանասին, որ ախպեր մեզի թողել են միան եւ այլ եւ այլ, ժիրիբյով կային այսօր արդեն արդեն առավոտյան, ես կասեմ ովում հետակապնելու, քանիսը Թուրքի հետ, քանիսը ես իմ ինչ միղ եւ այլն, բայց ժողովուրդը թոյմանա, եւ ում առնա որ ես տվեցի, ուղարկեք դրան, չնայած հեսա առանց ուղարկելու են իհարկած եթերը մը կլսեն, դուք կկրում եք լաբավո պատասխանատվություն Թուրքիայի դրոշը Հայաստանում բարձրանալու փաստի հետ կապված, որոշել եք գնալ, գնացեք, դա ձեր իրավունքն է, բայց ձեզանից որ մեկը
ջուր լցեց Թուրքիայի ջրաղացին եւ ձեզանից որևիցե մեկնու մեկով եթե բարձացել է Թուրքիայի դրոշը, ես տվյալ անձի տուն ու տեղը ծածկելու եմ, տվյալ սպորտմենը որպես տղա դադարելու է գոյություն ունենալուց։ Սախ բարեսները նայելու են տվյալ սպորտմենի, ինչ-ինչ մենակ բարես, բաքսոր եւ այլն Տիտուբենին ու ասեն, ապե, քեզ դոգը հանեց բոզի տղա։ Էլ չես կարանալու թպրտաս ոչ մեկի դեմը, տղա ջան, բոլորիդ եմ ասում։ Ոչ մեկը չի կարանալու այդ օրվանից հետո ձեզ դնեք լավ տղուտեղ, ձեր ընկերական միջավայրում, ձեր թիմային միջավայրում, Հայաստանի Հանրապետություն, ամբողջ հայ ազգը ճանաչելու է ձեզ պորրեկի ծնունդ, որովհետև դուք գիտակցաբար գնացիք, պարտվեցիք եւ Թուրքիայի դրոշը բարձրացրեցիք Երևանում։ Ձեզանից Էկոն բոզի տղա գոյություն չի ունենալու հայ ազգի մեջ։ Դուք ու Նիկոլը լինելու եք նույն բանը հորիզոնականի վրա։ Էս էր իմ ասածը, շարունակությունը ամենայն հավանականությամբ հատուկ եթերով կլինի վաղը առավոտյան, եթե դրա արժեսունը եղավ։ Այսքանը։